Amandoria vlog mas չորրորդ Դե ինչ սիրելի հետևորդներ, Amandoria vlog mas չորրորդ Այն ինչ տեսնում եք դերևս վերջնական չէ, շատ գործողություններ ունենք դեռ կատարելու, ձևավորումներ, շարունակություններ, կարճ ասած ընթացքում դուք կտեսնեք։ Մի փոքր ներկայացնեմ, անցնենք առաջ, ավելի ճիշտն է եւ ավելի հետաքրքիր է խաղարկային տարբերակները դիտելու։ Կփորձեմ խոսել քիչ, կարճ ներկայացնեմ ձեզ, անցնենք առաջ։ Ընթացիկ, ինչ է կատարվում, ինչ ենք անում, որը շատ երկար է լինելու, շարունակական։ Եկեք դիտենք բոլորով միասին։ Amandoria vlog mas 4-ում։ Դե ինչ սիրելի հետևորդներ ջան, այստեղ մեր ձևավորման դետալներն են, կհիշեք, չէ, որ ասել էի, պատվերները ստացել ենք, Amandoria բարձերի տեսականի ճիշտն ասած, նախապես ասել էի, ես որևէ բանից տեղյակ չեմ, Կարինկան ինքն է պատվիրել, իր ճաշակով, իր ընտրությամբ չափից շատ է, ամբողջ դե բնականաբար ժամանակ չկա, չենք ցույց տա, հիմա մի քանիսը ցույց կտա, կարելու մի փոքր ընթացք, վերջում պատրաստի կտեսնեք տեղադրված, որպեսզի ձանձրալի չլինի ձեր նայելը։ Հիմա որոնք են Կարինկա ջան, ցույց տուր ինչ ունենք։ Սա կրեմագույնի հավաքածույցը։ Սա նախատեսված է մեր ննջասենյակի համար, բայց միգուցե կրեմագույնի ու կարմիրի համադրությամբ նաև կդնենք խոհանոցում։ Այստեղ երևույթներ են պատկերված, կրկին մեր ննջասենյակի համար է։ Հաջորդը սա։ Սրանք բեժի, կրեմագույնի, շագանակագույնի երամները համադրած։ Այս ավելի մեծ ամենսուր, չէ՞։ Իսկ այս կարմիրով համադրությունները արդեն կամ հյուրասենյակի, կամ արդեն խոհանոցի համար։ Կարծեմ վերջին տարբերակը։ Շատ սիրուն է, շատ։ Իսկ սրանք արդեն ցույց առանձին խոհանոցում ոնց է, չէ՞ տեղադրում Սա ամեն։ խոհանոցի համար, թեյի համար նախատեսված սրճիչներ են։ Ինչ սիրուն է։ Զորովին։ Հո, նայեք, տեսեք ինչքան լավն է։ Սրանք խոհանոցում մենք կտեղադրենք, Կարինկան իր ձեռքերով կտեղադրի, որպես խոհանոցային սրճիչներ, բայց չեք թողնել դու շատ ձեռքերով փչացնել։ Որովհետև իրանք շատ են սպիտակիրանքներ։ Հա, այսքանից։ Դե հիմա ինչ հեսա անցնում ենք արդեն դետալների պատրաստմանը, բարձերի ձևելուն, կարելուն, ինչպես կտեղադրենք, ինչ կանենք, ինչեր ունենք, այստեղ դուք ինքներդ կտեսնեք, մեկ րոպե ցույց տամ։ Թելերը, բնականաբար, մկրատը, մետր եւ հատուկ մետրով գուբկաներ, սպունգ, ոնց ուզում եք ասել։ Հիմա կսկսենք կարելը բարձերի համար եւ կրկին շեշտենք մեր այս հետաքրքիր Amandoria տեսքի համար, դե բնականաբար, այսպես ծմեր պապիկների գլխարկներով, Amandoria տրամադրվածությամբ, շատ տոնական, այնքան շատ ենք սպասում ենք 2026 թվականը, դե արդեն պարզ է, հասկանալի է նաեւ ձեզ համար շատերի, եւ նախապես մի բանի մասին կշեշտեմ, այդ մասին առանձին կխոսենք, այս տարվա գույները։ Այնքան հետաքրքիր է, ես հաղորդումը նայեցի, զարմացա, այնինչ գիտեի, այնինչ կարծիք ունեի, հասկացա, որ ճիշտ եք։ Ինչ գույներ են լինելու, կխոսենք այս տարին ինչ գույներով դիմավորեք, որը կարևոր է, բնականաբար մեր սիրելի գույներից։ Կարմիր գույնը Ու ոսկեգույն երանգը։ եւ մի հատ էլ գույն են ասել։ Կանաչ։ Դե հիմնականում կարմիր, այսպես պետք է դիմավորենք, որ էներգիա տանենք տարվա դեպի մեզ։ Դե ինչ անցնենք կատարելու այս աշխատանքները, այստեղ պետք է արագ կտրենք, ձևենք, չափենք, անցնենք աշխատանքի։ Ժամանակ չկա, շատ բաներ ունենք անելու դեռ, գնացի։ Այստեղ Կարինկային բացատրում եմ, որ յուրաքանչյուր բարձի երես, ինչպես ասում ենք, պետք է բոլոր կողմերից չափի եւ վերցնի ճիշտ սանտիմետրը։ Եվ ասեմ, իրոք Կարինկայի մոտ շատ լավ է ստացվում։ Որ ասում եմ, ոնց որ են փափլիկ սիրուն չայաճճի նապաստակներից լինի, անընդհատ պարում է։ Դե ինչ, ես մի փոքր ուղղություն, հարթություն տվեցի սպունգների եզրերում, որ կոկիկ լինի, ապա Կարինկան բարձի երեսների վերցված չափերը պետք է տեղադրի սպունգների վրա եւ կտրի իր չափով երկուական տարբերակով։ Ցանկացած նոր բան, ինչը Կարինկային հետաքրքրում է, բացատրում եմ, շատ արագ ընկալում է եւ սովորում է։ Իրոք, կարելի է ասել շատ ընդունակ աշակերտ է։ Այսպես
որ գնաց, Կարինկան կարող է նաև դիզայներ եւ կարի մասնագետ էլ դառնալ։ Ոնց հասկացա, սա էլ է սիրում։ Բա ոնց, բա էլ ոնց հարսուկիսուր, որ միջայություն չանենք հանգստանանք։ Հաջորդիվ միջուկի համար կտրատում է տարբեր չափի սպունգներ, դասավորում այն ուղղություններով, որպեսզի աստիճանաբար բարձրանա, մեջտեղի մասում մի փոքր բարձունքով, այնուհետև ծածկելով երկրորդ եւ երրորդ վերջնական սպունգի շերտով, որ ստանանք բարձի ուռուցիկ տեսք։ Այն որ մասնագետ վարպետը այնքան լավ է զգում իրան, երբ նայում է իր աշակերտը ուսանողը ինչ իդեալական ընկալում է եւ հավասարվում վարպետին, հիանում եմ այս պահով։ Ամբողջ անցած կյանքս եւ հիշողություններս աչքիս առաջ եկան։ Այս նույն կերպով իմ առաջնեկին եմ սովորեցրել, իմ աղջնակին, ընդամենը մի քանի տարեկան քայլող երեխա տարիքից եղել է ինձ մոտ, ինձ հետ, իմ ուսանողների դասընթացների ժամանակ, երբ որ դասավանդում էի, ես եւ ամենը զրոյից տեսել, սովորել, ընկալել, ամեն գաղտնիքը վերցրել է ինձանից։ Ասեմ նաեւ բազմաբնույթ, բազմավորորդ տարբեր մասնագիտություններով։ Տեսեք իրոք ինչ լավ ստացվեց բարձը։ Կարինկան ինքը հիացած է իր կատարած աշխատանքով։ Դե ինչ, արդեն կարած պատրաստած յուրաքանչյուր բարձ Կարինկան ծածկում է ամանորյա բարձի երեսներով, ինչքան կհասցնենք այնքանը կկատարենք, մի քանիսը կմնա հաջորդ օրվան կամ երեկոյան ուշ ժամի, դեռ շատ գործեր ունենք կատարելու։ Եվ ահա այսօրվա մի քանի ամանորյա բարձերը արդեն պատրաստ են։ Դե ասեք, տվեք ձեր գնահատականները, սպասում ենք, ասեք շնորհավոր եւ բոլորի տանը թող լինի ուրախություն 2026 թվականին։ Իսկ հիմա ընկերներ ջան, ինչ ենք անում։ Կարինկայի պատվիրած մուկ վարդագույն, բորդո, ինչպես ասում ենք, լենթերը, որով պետք է պատրաստենք ժապավեններ, հիշում եք, չէ՞, նախորդ տեսանյութում տեսակ unboxing-ի ժամանակ Ես մտածում եմ, որ ավելի լայն լենթ է ուրիշ ձև կստացվեր, բայց չէի պատկերացնի, մեկը փորձեցինք շատ գեղեցիկ ստացվեց։ Միան տեսեք ինչ հետաքրքիր է, շատ լավ ստացվում է, հենց այն համաչափությամբ ինչ որ խաղալիքներ են, այսինքն տարբեր չափերի մեծ, միջնեք, փոքր, եւ այսպես, ինչ ենք անում, անցնում ենք ժապավենները պատրաստելուն, ձեռքի վրա փաթաթելով, թե ինչպես ընթացքում կտեսնենք։ Եկեք, ժամանակ չէ, գնացինք։ Այսինքն, այսպիսի ժապավեններ ստանալու համար, ճիշտ ասած, փորձարկեցինք մի կերպ ձևը գտանք։ Հիշում եք, տեսել էի, սենց կարելի ասել, աչքից առաջ մի փոքր այդ տեսարանը կար, այդ դրվագը, եւ ստացվեց։ Հիմա վերհիշեմ ինքս եւ ցույց տամ, վերհիշեցնեմ ձեզ կամ ընդհանրապես process ընթացքը ձեզ էլ ներկայացնեմ, ինչպես է կատարվում։ Տեսեք, ուրեմն կտրված մասից, կարճ արդեն կտրված մասից, մատով եւ բութ մատով պահում եմ եւ կտրված մասից ձգում եմ այնքան, որպեսզի ցուցամատի եւ միջնամատի վրա այսպես փաթաթեմ, մի փոքր ձգեմ, որ կախվող մաս ունենանք, քանի որ կապելու ենք։ Բերելով առաջ, այս ճեղքով, այս արանքով տանում ենք ներս։ Այնուհետև տակի մասից դուրս ենք բերում, բայց թարս հատվածը, ինչպես ասում ենք, թողնում ենք այս կողմում եւ մյուս կողմից գործվածքը նորից վրա ենք բերում։ Տեսեք, ժապավենի պատկերը եղավ արդեն եւ այն կապում ենք։ Ուղղակի պարզապես չափը մի հատ ճիշտ տանք։ Ահա, տեսեք, պատկերը կա, մի հատ քար կապ, ինչպես ասում ենք։ Անալով այսպես, այստեղ թելեր են դուրս գալիս, մենք լուցկիով կայրենք, վերախով։ Կտրում ենք, ունենք արդեն ժապավենի տարբերակը։ Այս ընթացքում, տեսեք, ինչքան գեղեցիկ ստացվեց։ Շատ, ինչքան հնարավոր է այս ամբողջից կպատրաստենք, ձևավորման համար տոնածառի։ Դե ինչ, արագությամբ պատրաստենք մուկ վարդագույն, ինչպես ասում ենք, բորդո, ամանորյա տոնածառի համար ժապավենները ինչքան որ կհասցնենք։ Մեկ
անգամ ցույց տալուց հետո Կարինկան կրկին արագ ընկալեց եւ շատ հաջողակ կարողանում է պատրաստել։ Դե ինչ այսօրվա համար այսքանը բավականին պատրաստել ենք, կշարունակենք հաջորդի վաղը, քանի որ ել ավելի կարևոր գործեր դեռ ունենք անելու։ Նախորդ տեսանյութում ինչպես տեսել եք, արդեն տոնածառը պատրաստեցինք, տեղադրեցինք, բայց դեռ զարդարումները կան, ինչի համար էինք սպասել, քանի որ տոնածառի պատվիրված լույսերը, այսինքն որը պատվիրել էր Կարինկան, 50 սանտիմետր։ 50 մետր։ Այս եք ներոմը 50 միլիմետր 50 մետր պատվիրել էր տոնածառի լույսեր, սպասում եմ դրան կարելի ասել։ Արդեն ամբողջը եկել էին տոնածառի խաղալիքները, ինչպես արդեն տեսել եք։ Այստեղ դեռ բավականին բաներ կան զարդարման համար, դեռ նոր պետք է գա, էլի շարունակենք։ Կարճ ասած, ընթացիկ կարող եք դիտել, թե ինչպես ենք զարդարում տոնածառը արդեն լույսերով։ Բաստորեն ստացվեց, որ 50 մետր տոնածառի լույսերը տեղին են, եւ Կարինկայի ասելով ու իրոք ճիշտ է ասում, ել ավելի շատ էլ կարող ենք տեղավորել, որ ավելի շքեղ տեսք ունենա։ Այսպես ընթացիկ ձևավորումը տոնածառի, բայց շեշտ եմ, դեռ այն պարագաներ կան զարդարման, որ ընթացքի մեջ են։ Դուք քիչ-քիչ կտեսնեք, իսկ ամենավերջում մեր վլոգների, արդեն կոնկրետ ամանորյա զարդարված տոնածառի տարբերակը կտեսնեք մեր վլոգների երևի թե վերջին կամ նախավերջին տեսանյութերում։ Այստեղ տղաս եւ Կարինկան ստացել են իրենց 50 մետրանոց տոնածառի լույսերը եւ որոշել են հենց հիմա այն փաթաթել, տեսքը ստանալ։ Ստացվում է այնպես այս տարի մեր նոր տոնածառը մենք աստիճանաբար ենք ձևավորում։ Պատվիրած պարագաները քիչ-քիչ որը գալիս է կատարում ենք ձևավորում։ Ստացվեց այնպես, որ լույսերը կարելի է ասել ներքևից բարձրացավ վերև, վերևից մի հատ էլի չափ ներքև, կրկին գրեթե բարձրացավ վերև, այսինքն տեսեք ինչքան շատ փաթաթվեց լույսերը իր վրա։ Դե արդեն վերևամասում պետք է օգնեի ես, Կարինկան չէր կարող օգնել եւ սկսեցի օգնել շարունակել տղայիս հետ լույսերի փաթաթելը։ Դե կողքից էլ Կարինկան պարապությունից ինպես չարաճճիություններ է անում, նմանվում է աստիճանաբար իր սկիսուրին։ Դե ինչ, վերջապես ոնց որ թե լույսերի դասավորությունը ավարտեցինք։ Երկար ժամանակ տևեց, բայց շատ շքեղ է ստացվել։ Իսկ հաջորդիվ պետք է տոնածառի վրա փակցնեն մուգ վարդագույն տարբեր չափերի, ինչպես կարելի ասել զամշե մուգ վարդագույն խաղալիքները։ Դե իհարկե բանտերի հետ միասին։ Կարինկան Նարեկի հետ միասին որոշել է, որ այս տարվա տոնածառը պետք է լինի այն, ինչ որ տեսնում եք, այսինքն սպիտակ ձյունածածկ եւ միմիայն մուգ վարդագույն գույներով համադրած։ Դերևս տոնածառի գագաթին պետք է պատրաստենք մեծ, կրկին մուգ վարդագույն բանտ։ Դե ասում են յուրաքանչյուրը պետք է եղևնու ճյուղերից կախի մեկ խաղալիք պահելով երազանք։ Դե իհարկե իմ երազանքը 2026 թվականի կարծում եմ գրեթե բոլորդ գիտեք։ Դե ինչ, մեր հրաշալի տոնածառը պատրաստ է, բայց ասեմ նաև դերևս դետալներ կան ավելացնելու, ավելի շատ տան զարդարման, բակի, միջանցքի, մի փոքր էլ այգու հատվածում։ Ապա քիչ այն կողմ հատակին դրված կարմիր տուփը կրկին տոնածառ է, բոլորովին նոր պատվիրված, անակնկալ է։ Մենք հիմա այս ուշ ժամին գնում ենք Կարինկայի հորաքրոջ տուն, իսկ այս տոնածառը նվեր են գնել հորաքրոջը անակնկալ մատուցելու համար, բայց իրական անակնկալը մեկ այլ տեղ է, քիչ անց կիմանաք։
Դե ինչ, մեքենայի մեջ ենք, անակնկալ տոնածառը մեզ հետ, գնում ենք Կարինկայի հորաքրոջ տուն, ինչպես արդեն ասացինք, բայց նախապես ասեմ, Կարինկան ինքը ունի անակնկալ, որ այդ մասին դեռևս չգիտի, քիչ անց կբացատրեմ ինչի մասին է խոսքը։ Այստեղ ունենք շատ հետաքրքիր դրվագ, չեմ կարող մի փոքր չներկայացնել, որ անցնենք առաջ։ Ես բավականին երկար ժամանակ, այսինքն մոտ 10 օր, իմ տղաս Նարեկս ինձ ասել էր, որ Կարինկայի եղբայրը պետք է կոնկրետ հստակ օրվա եւ ժամվա դրությամբ գար, ինչպես ասում են, բանակից ազատման օրը չէ թողնում ամանորյա մոտակա օրերին, այսինքն ովքեր նոր են զորակոչվել բանակ, մոտ 10 օր հանգստանալու տուն գալու, ես օրը գիտեի եւ այնպես եմ ինձ պահել, որ Կարինկան ոչ կասկածի, ոչ զգա, տղաս ասում էր ընենց կանես, որ չիմանա, ասել եմ այո, եւ այսպես ոչ մի նշան չեմ տվել, որ Կարինկան կասկածի եւ իրոք այդ օրը միջև վերջին պահը բացառապես չի հասկացել ինչ է կատարվում։ Անգամ կողքերից որոշակի հուշումներ կային, էլի չէր պատկերացնում, բայց ոնց որ արդեն ճանապարհին վերջի պահին ինչ որ բան սիրտը վկայում էր։ Կարճ ասած, անակնկալ Կարինկայի համար եղբայրը բանակից գալիս է առաջին հանգիստ։ Ինչպես ասում ենք 10 օրով ուղարկվում է տուն հանգստանալու իր ծնողի մոտ։ Դե ինչ, տեսեք ինչ հետաքրքիր եւ ուզումնալից է, դիտենք հաջորդի։ Կարինկան իրոք բացառապես չգիտի դեռ իրեն ինչ է սպասվում։ Գնում ենք հորաքրոջ տուն, տոնածառ անակնկալ նվիրելու, մեր ձեռքերով տոնածառը պատրաստելու։ Այնինչ Կարինկան ներս է մտնում, շարունակությունը դիտեք ինքներդ ինչ հուզումնալից եւ հետաքրքիր զգացմունքներ են։ Կարինկայի հորաքրոջ տղան է, ընդամենը փոքր է իրենից 1 տարի, համարում է եղբայր, անմիջապես հարազատ եղբայր, քանի որ մանկուց միասին են մեծացել։ Ապա ծառայությունից մի քանի օրով ուղարկել են հանգստի։ Ահա սա էր մեր անակնկալը Կարինկային։ Դե ապա հաջորդիվ անցան անակնկալ տոնածառ նվերի պատրաստմանը բոլորով, կարծես խորհրդանիշ լիներ եւ իր մեջ դրական իմաստ պարունակեր։ Կարինկայի հայրական տատիկն է, ասեմ նաեւ մեր ամենաակտիվ հետևորդուհին է, բոլոր տեսանյութերը դիտում է առանց բացթողման։ Քիչ առաջվա լացկան Կարինկան մի հատ տեսեք ինչ ուրախ է եւ տրամադրությունը բարձր։ Սկսեց նեղել իր եղբորը, մանկությունն է հիշել, չարաջիջի Կարինկան։ Դե այստեղ էլ չեմ կարող չգնահատել, չներկայացնել այս պահը, ես զբաղված եմ գործերով, խառը, ամբողջ ամանորյա, դե պատկերացնում եք դուրս, ներս, միջանցք տուն, ինչպես ասում ենք ուղոր կա եւ աչքս ընկավ, տեսնում եմ Կարինկան հասկանալով, որ բավականին բաներ կան, չեմ հասցնում, տեսնեմ ինքնուրույն, ինքը տեսել է, ամբողջը ընկարել է իր մեջ, վերցնում է չափերը, կարում է բարձերը, իրոք զարմացած եմ, կարճ ասած ընթացիկ դիտեք, ինքնուրույն մոտավորապես 4 բարձ կարում է միայնակ եւ իդեալական։ Մի հատ նայեք ընթացքը, շատ լավ մասնագետ դուրս կգա Կարինկայից։ Իմիջիայլոց ասեմ, շատ հետաքրքրված է տարբեր մասնագիտություններով։ Կարծես նմանություններ ունենք, սիրում է սա անել, մյուսը անել, մյուսը սովորել, շատ լավ հատկություններ են, դիտենք։ Հաջորդ օրն էլ տանը գործ է անում, տեսնեմ Կարինկան ամբողջ սպունգները թափել է գետին, ինքնուրույն ձևում է, կարում է, կարճ ասած, տեսնելով, որ ես զբաղված եմ, ոչինչ չեմ հասցնում, մնացած բարձերը միայնակ իր ցանկությամբ ամբողջությամբ կարեց եւ վերջացրեց, այսինքն բեժ եւ շագանակագույնի տարբերակները։ Տեսեք ինչ լավ է ստացվում։ Հագնված պատրաստ, որ պետք է գնամ աշխատանքի, պատվերը եկավ։ Թե չէ սիրտս չի հանգստանա մինչև գնամ գործի գամ։ Ընկերներ ջան, unboxing, արդեն բացել եմ, չեմ դիմացել, կներեք, բայց կներեք բան չկա, դե պետք է բացեմ, դնամ մեջինջա նոր ցստացնես, չէ։ Այսինքն ես պատրաստվել եմ, այսպես հագնված, որ պետք է գնամ աշխատանքի, մեկ էլ զանգահարում եմ, ճիշտ ասած մոռացել եմ այս մասին։ Ինչ է, հիմա զարմացած նայում եք չեք պատկերացնում։ Մեկ է
զանգահարեցին, որ պատվեր ենք բերել։ Հետո հիշեցի ճիշտ է, պատվեր ունենք ստանալու։ Շատ կարևոր դետալ, դեկոր մեր բարի հատվածում, այստեղ խմիչքների, բաժակների, այսպես գեղեցիկ կախելու համար, տեսեք, ինչքան հետաքրքիր է, պտտվող, շատ հարմարավետ կար, սպիտակ եւ սև տարբերակները, դե իհարկե, եթե շագանակագույն լիներ, կվերցնենք, այսինքն այս փայտային երանգներից, հետո մտածեցի սպիտակը վերցնենք փայտային երանգներով կհավաքենք, բայց միևնույն է, այնտեղ բավականին դժվարություն ժամանակ կտաներ մեզանից, կարճ ասած, որոշեցի մուգ գույնը գոնե համատեղելի է։ Հիմա եկեք ամրացնենք, դուք տեսեք ինչքան հետաքրքիր է, 6 բաժակի տարբերակով եւ այստեղ իր կպչուն հատվածով, հետո ամրացնում։ Հիմա եկեք ընթացիկ հետևեք, տեսեք ինչպես եմ անում։ Միայն հասկացել եմ այն, նախապես պատվիրել եմ չափը հաշվի առնելով, որ հենց մեր բարի դարակների հատվածի համար է։ Լավ, եկեք փակցնեմ, դուք հետևեք։ Դե ինչքան էլ մաքուր լինի, խոնավ շորով մի փոքր փոշին վերցնում եմ, որ կպչուն մասը փակցնելուց հետո հանկարծ չպոկվի։ Այս հատվածը դարակի այս մասում նախապես որոշել էի, հենց այս պտտվող տարբերակը, քանի որ այլ հիմքով բաժակների կախիչներ ձևավորելու դասավորելու համար ամբողջ մեր կամարի տեսարանը գեղեցիկ չի դիտվում։ Դե արդեն երևի թե պարզ է եւ հասկանալի։ Կպչուն հատվածը նախապես ամրացնում եմ պտտվող կախիչին, իսկ սոսնձվող մասը արդեն դարակի վերևամասի հատվածում։ Ամրությունը մի քանի անգամ էլ փորձում եմ, մտածելով հանկարծ չլինի այնպես, բաժակների ծանրությունից այն պոկվի ընկնի ցած։ Տեսեք, ինչ հետաքրքիր է կրեատիվ, բաժակներ կախելուց հետո շատ հետաքրքիր տեսք է հաղորդելու մեր բառի հատվածին։ Ունենք տարբեր տեսակի, կարելի ասել ոտնակով ապակյա բաժակներ, տեսնենք որն է հարմար։ Կարծում եմ այս լայն եզրերովը կարող է խանգարեն։ Եկեք փորձենք։ Երկրորդը կլորիկ տարբերակներն են, որը կարծում եմ չի խանգարի։ Հիմա կհասկանանք, որ տարբերակն է լինելու այստեղ հարմար։ Չէ, միևնույն է, իմ կասկածը ճիշտ էր։ Լայն եզր տարբերակը խանգարում է պտտվելու ժամանակ, իսկ կլորիկ բաժակները շատ հարմարավետ են։ Հենց դրանք էլ կլինեն կախված բաժակների կախիչից։ Մի հատ տեսեք ինչքան հարմարավետ, ույուտ եւ ճաշակով ստացվեց։ Շատ եմ սիրում նման կրեատիվ եւ տարբերվող տեսարաններ բնակարանում, տանը, այսինքն չպետք է լինի ստանդարտ։ Դե իհարկե մնացած դարակներում տեղադրվում են տարատեսակ սուրճեր, խմիչքներ, կոկտեյլներ, կարելի ասել երիտասարդների համար հաճելի անկյուն։ Դե ինքս հավերժ երիտասարդ եմ, չէ՞, բոլորդ տեսնում եք։ Հետևորդներ, վստահ եմ շատ հետաքրքիր են դիտումները, մաս առաջին, երկրորդ, երրորդ եւ այս մյուսը նույնպես մաս չորրորդը շատ հետաքրքիր է ձեզ համար, այն ինչպես ասել եմ լինելու է բավականին երկար, այնպիսի խառնաշփոթ է, բավականին նկարահանումներ կան, որ դեռևս մոնտաժված չեն, պատրաստ չեն, նորն ենք նկարում, կարճ ասած համբերեք, սպասեք, տեսեք, քանի գնում է, ավելի ճոխանում է, ավելի հետաքրքիր է դառնում։ Դե ինչ, ուրեմն սպասում ենք, կհանդիպենք ամանորյա վլոգ մաս 4-րդ։